Առողջությունը մշտապես համարվել է ամենակարևոր արժեքներից մեկը, սակայն այն պահանջում է ուշադրություն և հետևողականություն։ Ուշադիր լինենք մեր առողջության հանդեպ և առօրյական խնդիրները ավելի հեշտ լուծելի կդառնան։ Եթերում Նանեն է, ողջույն։ Անպտղություն ախտորոշումը երիտասարդ համար հնչում է դատավճռի նման, սակայն 21-րդ դարում արդեն անպտղությունը չի համարվում անհույս ախտորոշում։ Ներկայիս բժշկության մեջ շտկելի են նույնիսկ ամենաբարդ թվացող դեպքերը։ Մենք գտնվում ենք Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնում և կենտրոնի գինեկոլոգ Նելի Ավաքյանի հետ զրուցելու ենք անպտղություն երևույթից, դրա պատճառներից և բուժման մեթոդներից։ Ողջույն բժշկուհի։ Այսօրվա թեման բավականին արդիական է, քանի որ առնչվում է զույգերի համար բավականին ցավոտ թեմայի։ Նախ ուզենայի պարզաբանեիք, ինչ ասել է անպտղություն և երբ է դրվում այդ ախտորոշումը։ Նախ նշեմ, որ անպտղությունը դատավճիռ չէ, ուղղակի ժամանակավորապես բալիկ չունենալու կարողություն է։ Իսկ ախտորոշումը դրվում է, երբ որ մանկացնական հասակում գտնվող զույգը 1 տարի ռեգուլյար սեռական կյանքով ապրելու և ոչ մի հակաբեղնավորիչ միջոց չօգտագործելու դեպքում չի կարողանում բալիկ ունենալ։ Այստեղ կնշեմ, որ 35 տարեկանից բարձր պացիենտների համար այդ 1 տարին մի քիչ արդեն մեծ ժամկետ է, ցանկալի է 6 ամիս հետո, արդեն եթե չի ստացվում դիմել բժշկի օգնության, որպեսզի եթե կան որոշ խնդիրներ, ժամանակին շտկվի, քանի որ տարիքի հետ հղիանալու, հղիությունը կրելու և առողջ բալիկ ունենալու հավանականությունը նվազում է ցավոք սրտի։ Իսկ ինչ պատճառներ կարող են ընկած լինել կանացի անպտղության դեպքում։ Կանաց անպտղությունը ունի բազմապատճառ հիվանդություն, այդպես կարելի ասել։ Նշեմ, որ կա վիճակներ, որոնք անշտկելի են, ենթադրենք, եթե կինը ծնվել է ինչ-որ բնածին արատներով կամ ունի քրոմոսոմային գենետիկ որևէ հիվանդություն, որը անհամատեղելի է հղիանալու և հղիությունը կրելու հետ։ Եվ ձեռքբերովի վիճակներ, որոնք կարող են բերել հանգեցնել անպտղության։ Ձեռքբերովի հիվանդություններից կարող եմ նշել բնականաբար մի քանի պատճառներ։ Սկսենք բորբոքային հիվանդություններից, որոնք երկարատև քրոնիկ բորբոքումները կամ որևէ ինֆեկցիոն բնույթի բորբոքումները ճիշտ ժամանակին չախտորոշվելու և չբուժվելու դեպքում բերում են բազմաթիվ փոփոխությունների օրգանիզմում, այդ թվում ենթադրենք փողերի, արգանդափողերի անանցանելիության, որը թույլ չի տալիս, որ բեղմնավորված թվաբջիջը տեղափոխվի դեպի արգանդի խորոջ։ Բորբոքային հիվանդությունները կարող են նվազեցնել ձվարանների աշխատանքը, նրանց հորմոնալ ֆունկցիան, ինչը նույնպես իր հետևանքը կունենա հղիանալու պրոցեսի որոշ փուլի վրա։ Կան հիվանդություններ, բարորակ գոյացություններ, բարորակ ուռուցքներ, որոնք նույնպես կարող են խախտել օրգանի ճիշտ աշխատանքը, ենթադրենք ձվարանի կիստաները, բոլորին շատ ծանոթ և շատ տարածված։ Տարածված հիվանդություններից էնդոմետրիոզը առաջացնելով հիմնականում կպումային խնդիրներ, դժվարեցնում է հղիանալու պրոցեսը։ Այս բոլոր հիվանդությունների հիմքում բացի բորբոքային այդ ինֆեկցիոն պատճառներից կարող են ընկած լինել նաև հորմոնալ պատճառներ, որոնք որ եւ առաջացնում են ինչ որ հիվանդություն կնոջ օրգանիզմում եւ միևնույն ժամանակ այդ հորմոնների հավասարակշռության խախտում օրգանիզմում թույլ չի տալիս, որ տեղի ունենա ճիշտ ժամանակին ձվազատուն կամ լիարժեք փուլերը, մենք դաշտանային ցիկլի փուլերը լիարժեք լինեն, և դա նույնպես կարող է բերել անպտղության։ Իսկ ինչ գործոններ կարող են առաջ բերել տղամարդու անպտղությանը։ Ուրեմն տղամարդու անպտղության պատճառները նույնպես բազմազան են։ Տղամարդու առողջությամբ զբաղվում են հատուկ մասնագետներ, բայց շատ կարևոր եմ համարում նշել, որ եթե զույգը դիմում է, ավելի ճիշտ է, երբ որ զույգն է դիմում բժշկի անպտղության խնդիրը լուծելու համար, և քանի որ տղամարդու մոտ անպտղություն ավելի քիչ թվով հիվանդություններ և իրավիճակներ կարող են հանգեցնել, իսկ կնոջ մոտ եղած հիվանդությունները և դրանց պատճառների բացահայտումը ավելի երկարատև ու ավելի ինչ խոսք թանկարժեք միջոցառումներ է պահանջում, դրա համար անպտուղ զույգի հետազոտությունը
ցանկալի է եւ ասեմ ավելին ճիշտ է սկսել տղամարդու հետազոտությունից։ Տղամարդու մոտ խնդիր կարող են առաջացնել նույնպես բորբոքային հիվանդությունները եւ զարգացման արատները։ Ուստի շատ կարեւոր է, որ ինչպես աղջիկ երեխաներին մայրիկները ժամանակին տանում պրոֆիլակտիկ ինչ-որ հետազոտման, նույն ձևով տղա երեխաներին տանել համապատասխան մասնագետի մոտ, քանի որ կան հիվանդություններ, որոնք եթե նախապես ախտորոշվեն, կարելի է ճիշտ ժամանակին շտկել, հետագայում ծանր այդ անպատխության դրոշմից ազատվելու համար։ Որոնք են այն պարտադիր հետազոտությունները, որոնք զույգերը պետք է պարտադիր անցնեն անպտղությունը բացառելու համար։ Եթե արդեն փորձում է կինը հղիանալ և չի ստացվում, դիմում է բժշկի օգնության, արդեն այստեղ բացառելու խնդիր չի կանգնում, ճիշտ ախտորոշելու խնդիր է կանգնում, ինչպես նշեցի առաջին հերթին, ամուսնու որոշ հետազոտություններ է կատարվում, հետագայում եթե ամուսնու մոտ ինչ-որ խնդիր բացահայտվում, ամուսինը դիմում է իր բժշկին, որը զբաղվում է տղամարդու առողջությամբ, իսկ կնոջ համար, ուրեմն առաջին հերթին, առաջի դիմելուց, նախ յուրաքանչյուր զույգի հետ աշխատում ենք իր պրոբլեմներից ելնելով բնականաբար, հաշվի առնելով ունեցած հիվանդությունները, ներկայիս գանգատները։ Կարևոր ամենա հիմնական հետազոտությունները դա ուլտրաձայնային սոնոգրաֆիկ հետազոտությունն է, որպեսզի պարզենք կնոջ արգանդի եւ ձվարանների կառուցվածքային փոփոխություն կա թե չկա, ունի որևէ հիվանդություն, որոնք գոյացությունների, կիստաների, միոմաների եւ այլն տեսքով։ Երկրորդ հերթին դա անալիզներն են, որոնք պարտադիր են, արգանդի պարանոցի բջջաբանական հետազոտությունն է, որը ոչ միայն անպտխության հետ է առնչվում, այլ առհասարակ համարվում է սկրինինգային հետազոտություն, դա բոլորի համար պարտադիր հետազոտություն է, թույլ է տալիս արգանդի պարանոցի նախակաղցկեղային հիվանդությունները ախտորոշել, կնխել եւ թույլ չտալ, որ զարգանա պարանոցի քաղցկեղ, բացի այդ կան վիճակներ, արգանդի պարանոցի փոփոխություններ, որոնք որ նաև հղիանալու հետ կապ ունեն։ Իրականում չկա արգանդի պարանոցի այնպիսի խնդիր, որը անպտխություն է առաջացնում, բայց կա իրավիճակի փոփոխություններ, երբ որ դժվարանում է սերմնահեղուկի անցումը արգանդի պարանոցով դեպի արգանդի խորոջ, այս դեպքում արգանդի պարանոցի որոշ հիվանդությունների բուժումը թույլ է տալիս նաև հեշտացնել բեղմնավորման և հղիանալու հնարավորությունը։ Սովորական հեշտոցային քսուկն է, պարտադիր հետազոտություն համարվում, եթե կինը չի հղիանում, շատ կարևոր է, որ հանձնի հատուկ մանրիաբանական հետազոտություն, հեշտոցի արտազատուկի, պարտադիր է բոլոր ինֆեկցիաների ախտորոշումը, որոնք որ կարող են առաջացնել անպտղության խնդիր տարբեր պատճառներով, բայց ամեն դեպքում դա սովորական մի քսուկի միջոցով է որոշվում։ Այս հիմնական հետազոտություններն են, որոնք թույլ են տալիս այս պահին հասկանալ, ինչ որ խնդիր կա թե չկա։ Արգանդի հետազոտության ժամանակ սոնոգրաֆիկ, որ նշեցի սկզբում, հնարավոր է հայտնաբերվի, ասենք, փոփոխություններ երկեղջյուր արգանդի կամ խտրոց լինի արգանդի մեջ, որը որ դժվարացնի, եթե հասկանում ենք, որ դա պատճառ է չհղիանալու եւ հղիությունը կինը չի կարող կրել այդ կառուցվածքի արգանդով, ուրեմն փոքրիկ վիրահատական միջամտություն է կատարվում, խտրոցն է հատվում, շտկվում են այդ բնածին փոփոխությունները, որոնք որ թույլ չեն տալիս կինը հղիանա։ Մյուս մեծ խումբ հետազոտությունները, որոնք հիմնականում պարտադիր են դառնում, դա հորմոնալ ֆոնի ստուգումն է, ձվարանների աշխատանքի, ձվազատման ստուգումն է կատարվում, որ հասկանանք կա այդ սվերայում խնդիր թե չկա, և համապատասխան հորմոնալ բուժումից շտկումից հետո շատ հաճախ
հղիան մենք անենք։ Ռիշկուի բազմից ենք լսել դեպքեր, երբ տարիների փորձերից հղիանալու, նույնիսկ արհեստական փորձարկումներից հետո հղիանալու, որոշել են վերջում երեխաներ որդեգրել, և դրանից հետո, կարծես հրաշքի նման, կնոջը հաջողվում է հղիանալ։ Ինչով եք բացատրում այս երևույթը։ Իրականում այդպիսի դեպքեր շատ են հանդիպում, շատ հաճախ է լինում, երբ որ մեկ անգամ այդ արհեստական մեղնավորումից հետո ինքնուրույն մեկ էլ կինը հղիանում է, որը որ տարիներով տանջվում էր և չէր կարողանում հղիանալ։ Հիմնականում սա բացատրվում է հոգեբանական տեսակետից, երբ որ կինը չի կարողանում զուր փորձերը ունենում հղիանալու և չի կարողանում հղիանալ, ուղեղում դոմինանտ է առաջանում, որը որ ինչ-ինչ մեխանիզմներով ճնշում է այդ վերարտադրողական ֆունկցիան։ Իսկ երբ որ արդեն բալիկ ունենում են, իրենք մի, այսպես ասեմ, հանգիստ են լինում և այլևս չեն մտածում այդ ուղղությամբ, այդ դոմինանտ օջախները ավելի հանդարտվում են և ձվարանների ֆունկցիան կամ օրգանիզմի ընդհանուր վերարտադրողական ֆունկցիան ավելի բարելավվում է և իրոք հրաշք է կատարվում և շատ-շատ, ես ունեմ շատ մտերիմ անձնավորություն անգամ, որոնք որ իրոք հղիացել են երկար տարիներ անպտխությունից ու հետո, չգիտեմ, պատահական։ Եվ զուր չեն ասում, որ պետք է ուղեղը անջատել և չմտածել այդ մասին։ Ցավոք սրտի դա հնարավոր չէ, ու միայն հնարավոր լինում են դեպքում, երբ որ իրոք արդեն բալիկ ունեն և այլ չեն մտածում, իսկ ստիպել ուղեղը չմտածել շատ դժվար է։ Անչափ շնորհակալ եմ Բժիշկուհի այս կարևոր թեման արծարծելու համար։ Կարծում եմ այն զույգերը, ովքեր ունեն այս խնդիրը, կարող են դիմել ձեզ և մաղթում եմ, որպեսզի բոլորի ընտանիքներում լինեն երեխաներ և կարողանան զգալ այդ մանուկին մեծացնելու բերկրանքը։ Ես էլ եմ շնորհակալ, ցանկանում եմ բոլորը գինեկոլոգին դիմեն արդեն հղի և ծննդաբերելու նպատակով։ Երեխաները կյանքի լույսն են, ծնողների ուրախությունն ու պարծանքը։ Սակայն կարելի ասել, յուրաքանչյուր փոքրիկի կյանքում գալիս են պահեր, երբ նրանց երևակայական աշխարհում բուն են դնում վախերը։ Եվ այս խնդիրը սկսում է տանջել նաև ծնողներին, քանի որ երեխայի առօրյան փոխվում է, նա դառնում է ավելի ճնշված և տագնապային։ Մանկական վախերի մասին ենք այսօր զրուցելու մեր հոգեբանի խորագրում, և իմ հյուրը հոգեբան Իրինա Ծատուրյանն է։ Ողջույն, Տիկին Ծատուրյան։ Բարև ձեզ։ Ես տեղյակ եմ, որ վախերը երեխաների մոտ առաջանում են որոշ շակի տարիքում, այսինքն կան մանկական վախերի զուտ հոգեբանական ընդհանրություններ, որ տարիքից է երեխան սկսում զգուշանալ ինչ-որ երևույթներից։ Նախ սկսենք նրանից, որ վախը դա ինքնապաշտպանական վնասդի դրսևորումն է, և եթե մենք խոսում ենք վախերի կլասիֆիկացիաների մասին, ապա մասնագետները սկսում են երեխաների վախերը տարանջատել 5-6 ամսական, երբ որ երեխան արդեն 5-6 ամսական է, երբ որ արդեն իր համառոտ ասեմ, հա, երեխաների վախերի էտապներով, երբ որ երեխան նոր սկսում է լավ լսել և աշխարհը սկսում է ճանաչել, վախերը ինչից են առաջանում, շատ բարձր աղմուկներից, շատ ինչ-որ ձայներից նա կարող է արթնանալ և չքննել։ Մինչև մի տարեկան հասակում արդեն երեխան հասկանում է, որ ինքը ունի խնամող, դա իր մայրիկն է, և մայրիկի բացակայությունը, նույնիսկ եթե ասենք, թե երեխան ինչպես է, հա, եթե նա չի տեսնում մորը կամ անձին, որը որ մորը փոխարինում է, նրան թվում է, որ նա չկա ուղակի, դրա համար նա սկսում է վախենալ և զգուշանալ։ 1.5-2 տարեկանից, երբ որ երեխան արդեն սկսում են պատմել տարբեր հեքիաթներ, սկսվում են արդեն ավելի այլ տեսակի վախերը, հազար տեսակի մեշոք պապիններից, գայլերից, վագրերից, որ կգա քեզ կուտի, տեսեք, մենք ոնց ենք երեխային հորդորում և ուզում քնասներ, որ ես կգա քեզ կտանի, այն կգա քեզ կուտի, և այլն, և այլն, և քանի որ երեխան բացարձակապես ճշգրիտ մարդ է, նա ճշմարիտ է, և նա դեռ խաբելը չի սովորել, հետևաբար բոլոր այն բաները, որոնք լսում է նա իր հասցեին, նա դա ընկալում է բացարձակ ճշմարտություն, և արդեն այդ վախերը սկսում են իր մեջ լինել։ 3-4 տարեկանում էլ ավելի է, նա ավելի է աշխարհը ճանաչում, և արդեն նա սխալ դաստիարակության հետևանքով նա ավելի պատիժների է ենթարկվում, և այդ պատժի վախը ավելանում է այդ 1000
տեսակի մեշոք պապիների վախերին։ Ուրեմն, երբ որ նա արդեն դառնում է 6-7 տարեկանում, նա երբ որ պետք է գնա դպրոց, այդ պահին, քանի որ դե սովորաբար ոնց է պատրաստում են դպրոցի, որ դու պետք է գնաս դպրոց, դու պետք է լավ սովորես, վախ է առաջանում, որ նա կարող է չհամապատասխանի իր նկատմամբ եղած սպասումների, և նա ուրեմն լարվում է շատ, և դա շարունակվում է մինչև 8 տարեկան, հետո գալիս է դեռահասության տարիքը, որտեղ որ արդեն ֆիզիոլոգիայի հետ կապված, հա, մարմնի ձևավորման, դա նույնպես կարող է անհանգստություններ երեխայի մոտ առաջացնել, մինչև 16-17 տարեկան դառնալը, իսկ 18 տարեկանից արդեն համարում է, որ մանկական վախերը ավարտվում են և սկսվում են մեծական վախերը, բայց դրա մասին երևի մենք կխոսենք այլ հաղորդման ժամանակ։ Այսինքն, այս հետևանքը, հետևությունը, հա, այս իմ համառոտ իհարկե մեջ է, բավականի այլ ինֆորմացիաներ էլ կան, կայանում է նրանում, որ աշխարհը ճանաչելու հետ միասին, աշխարհահայացքը ավելի լայնանալու հետ միասին, պարզա երեխաների մոտ առաջանում են վախեր։ Դուք որպես մասնագետ, որ թերևս աշխատել եք մանկական վախերի հետ, կարող եք տարանջատել ամենատարածված մանկական վախերը։ Ուրեմն, ամենալուրջ ըստիս վախերը սկսվում են այն ժամանակ, երբ որ հայրիկը և մայրիկը սկսում են երեխայի ներկայությամբ վիճել։ Ինչ վախ է առաջանում, որը երեխային ոնց որ շատ մնացած վախերը ուղղորդում է ամբողջ իր կյանքում, նա վախենում է, որ հայրիկն ու մայրիկը կարող է կրվեն, և նաև խոսքի մեջ տարբեր բաներ են ասում, և մտածում են, որ հիմա կլքեն կամ իրար, կամ իրան, որը դառնում է շատ լուրջ անհանգստություն, և շատ հաճախ այդ վախին ավելանում է մեղավորության զգացումը, որ բալիկը ինչ-որ մի բան է այնպես չի արել, դրա համար մաման ու պապան լավ չեն իրար հետ։ Այդ դա ամենաշատ երևի հանդիպող և երևի իմ աշխատանքի մեջ բավականի կան տրագիկ բաներ, բայց դա երևի ամենատրագիկ բաներից մեկն է, որ պուջուրիկ մարդուկը 5-6 տարեկանում նա արդեն այդ կորստի վախը, որը իմիջայելոց իր լուր մեր ծնողներին, նա հետո արդեն 7 տարեկանում չի բացառում, որ դա անցնի մահվան վախի, այսինքն նա վախենում է, որ ծնողներից մեկը կմահանա, այսինքն կրիմների ժամանակ տարբեր բարերը չէ ասում իրար ծնողները, և դա իհարկե երեխայի մոտ թողնում է շատ ծանր նստվածք։ Հոգեբանները նշում են, որ մանկական վախերը կարելի է դիտարկել որպես ժամանակավոր երևույթ, քանի որ որոշակի տարիքից հետո հնարավոր է այդ վախերը վերանան, սա հասկանելի է, բայց ինչ անի ծնողը, երբ փոքրիկը մութն ընկնելուն պես վախով, սարսափով նայում է այդ մութ սենյակին, որտեղ ընդհանրապես լույս չի վառվում, ինչպես կարող է ծնողը օգնել երեխային հաղթահարել այդ իրացիոնալ երևույթը։ Ուրեմն, նախ սկսենք նրանից, որ վախը համարվում, այո, կա այդպես թեորիա, որ տարիքային վախերը իրենք կարող անցնեն, բայց նաև գիտեք, իրենք ավելի շուտ ոչ թե հասնում են, այլ իրենք հետո ասենք թե նա մթից այլևս չի վախենում, բայց մեծ տարիքում չի բացառում, որ նա սկսում է վախենալ ինքնաթիռ նստելուց կամ բարձր տարածությունից, նա ինչ որ միաժամանակ նա ոնց որ հանգստանա, հետո նա ենթարկվում է մուտացիայի, նա այլ կերպով է հանդես գալիս։ Ուրեմն, նախ վախերը ինչի են առաջանում երեխայի մոտ, այ հիմա ինձ թվում ամենալավ ժամանակն է այդ ամենակարևոր հարցի պատասխանը տալու, երբ որ երեխան իրեն զգում է անպաշտպան, այսինքն երբ որ ծնողը զբաղվում է իր գործերով, երբ որ նա պուջուրիկ է, հիմա այս վերջերս դրսից օրինակները վերցնելով մենք արդեն մի քանի ամսը կան երեխային տրամադրում ենք իրեն սենյակը, և ասենք թե 8-ին ամսկան տարիքից նա կարող է իր սենյակում լինի կամ մի տարեկանից, դա իհարկե, եթե երեխան ուրիշ բան, կարող է մի երեխա լինի, որը վախեր չի ունենում, բայց եթե երեխայի մոտ արդեն վախեր կա, ուրեմն անպայման մայրը կամ հայրը կամ անձը ծնողին փոխարինող անպայման երեխայի հետ պետք է գտնվի քնելու ժամանակ նույն սենյակում։ Քնելուց առաջ
Շատ լավ է, երբ որ մայրիկը, դա մայրիկի ոնց որ գործը լինի, նա պետք է չխնա իր ժամանակը, նա պետք է հասկանա, որ եթե նա հիմա ներդրումներ չկատարի, վաղը կլինի շատ ավելի ծանր, նա պետք է ուղղակի երեկոյան ինչ որ հեքիաթ պատմի, կամ էլ անպայման իր բալիկից հարցնի օրվա ինչպես ա եղել, ոնց ա եղել, հա, բուջուրիկ ֆսիխոթերապևտիկ սեանս հարազատ մայրիկի հետ, որովհետև կա հասկացողություն, սուգեստիա մայրական սիրով, այսինքն երբ որ մայրը ներշնչանքով երեխային ազատում է թե վախերից, թե հիվանդություններից, դա շատ հետարքիր պրոցես է, ուղակի գնալով մեր կյանքային քան է դժվարանում, որ մայրը այդ ժամերին ինչ-որ գործ է անում, հա, նա պետք է լվաց կանի, նա թե կուզ երեխայի համար է անում, նա պետք է ճաշ պատրաստի, բայց նա անպայման ոնց որ ցանկացած հարցում, ոնց որ ցանկացած մարդը նա պետք է գլխավորը երկրորդականից տարանջատի, այս պահին գլխավորը երեխային դա բացատրելն է և ինչ է վերաբերում այդ մթից վախենալուն, որը շատ տարածված է, ինչից է էլի երեխան մթից վախենում, որտև անորոշ, անորոշ այնտեղ ինչ-որ մի բան կա և այնտեղ հազար տեսակի գայլերը, որոնք կերան կարմիր գլխարկին, դա անընդհատ երեխայի մեջ լարում են մտցնում և իրեն թվում է, որ այդ գայլը կամ արջը կամ ինչ-որ մեկը կամ էլ չեմ ասում ժամանակակից մուլտերը, որտեղ լրիվ վախերի մեջ է երեխան, հա, հազար տեսակի այդ թե շրեկի նկլնի, թե որը շատ ավելի լավ գիտեն ծնողների այդ մուլտերի անունները, դա որ այդ ազդեցությունը իհարկե չեզոքանա։ Քանի որ խոսում ենք մանկությունից և ինչպես դուք եք ասում, անձի բոլոր դրսևորումների հիմքում ընկած են մանկական ապրումները, ցանկանայի նաև խոսենք ֆոբիաներից։ Նշում են, որ անձի ֆոբիաների հիմքում ընկած են մանկական չհաղթահարված վախերը։ Արդյոք դա այդպես է։ Այո, իհարկե, քիչ առաջ մենք խոսեցինք մի բանի մասին, որ վախերը թվում էր, որ ինչ-որ մի էտապ, հա, նա 2-3 տարեկանում վախն մեր մուցենյակից, հետո չէր վախնում, բայց եթե երեխայի հետ ոչ ոք չի աշխատել, դա արդեն մեծ տարիքում անդրադառնում է իբրև, ասենք թե տարբեր ֆոբիաների, ինչպես հայտնի, իրենք շատ են, դա կարող է մարդը արդեն մեծ հասուն տարիքով, հա, անձը վախենա ինքնաթիռն ըստի, վախենա բարձրությունից, վախենա փակ տարածություններից և մնացած բոլոր վախերը։ Իհարկե, այդ բոլորը ձևավորում է մանկության մեջ, դրա համար է շատ կարևորվում երեխայի հետ աշխատանքը, որը բացի հոգեբանի աշխատանքից կարող է լինել հազար տեսակի հիմական տարբեր կենտրոններ երեխաների համար, այնտեղ կա արտ-թերապիա կոչված, այսինքն ինչ-որ նկարելով, իմիջայելով այդ, դա էլ ասեմ, իհարկե, եթե ասենք, թե մեզ լսում են ծնողները, շատ լավ հոգեբանները ունեն շատ լավ մեթոդիկաներ, ասենք, թե տեստերի միջոցով, երբ որ երեխան նկարում է, իրեն առաջարկում ես նկարել վախը, նա նկարում է իր վախը և այդ թուղթը հետո ինքն էլ հավեսով պատրում է, նաև դա էլ է նպաստում վախերից ազատվելը։ Իսկ ամենավերջում, Նանա ջան, ես անպայման ուզում եմ ասել, որ մեր բոլոր լսողները լսեն և հիշեն, որ վախը դա պատկերացրածին, ոչ իրականին, չարին, ստին, վիրտուալին հավատալն է։ Ցանկացած վախը մենք կարանք դնենք այդ ֆորմուլայի մեջ, որը ձևավորվեց երկար տարիներ աշխատելու հետևանքով։ Շնորհակալ եմ Տիկին Ծատուրյան հետաքրքիր զրույցի համար, մաղթում եմ բոլոր մանուկներին անհոգ և երջանիկ մանկություն, իսկ ծնողներին իհարկե համբերություն։ Ես եմ շատ շնորհակալ։ Ամառը մեկնարկել է և կանայք բնականաբար երազում են գեղեցիկ արևայրուքի մասին։ Սակայն ոչ բոլորը գիտեն, որ ամառը մաշկը պահանջում է յուրահատուկ խնամք։ Արևայրուքը ժամանակավոր գեղեցկություն է ապահովում, իսկ մաշկին հասցրած վնասը ավելի խորքային է և անվերադարձելի։ Այսօր զրուցելու ենք մաշկի ամառային խնամքի մասին, ինչպես սնուցել մաշկը ամռանը, նվազագույնի հասցնել վնասները և առհասարակ ինչպես գրագետ հոգ տանել դեմքի մասին։ Իմ զրուցակիցն է Արգինե Դավթյան էսթետիկ բժշկության կենտրոնի հիմնադիր տնորեն Արգինե Դավթյանը։ Ողջույն Արգինե։ Բարև ձեզ։ Մենք մեր նախկին հաղորդումների ընթացքում զրուցել ենք սեզոնային խնամքի մասին, մաշկի, այսօր կզրուցենք ամառային
խնամքի մասին։ Ինչպես է պետք հոգտանել մաշկը ամռանը։ Իրականում ամռանը առանձնահատուկ է մաշկի խնամքը, որովհետև մենք ունենք արևային ճառագայթներ, ուլտրամանուշակագույն ճառագայթներ, որոնք բնականաբար վերում են կոլագենի քայքայման, մաշկի չորացման, ծերացման եւ ինչքան վատ ազդեցություն կա ունենք մաշկի վրա արևի ճառագայթների հետ, ուլտրամանուշակագույնի հետ կապված, բայց այնուամենայնիվ մենք բոլորս սիրում ենք արևը եւ գիտենք, թե որքան օգտակար եւ լավն է այն։ Ամռանը ինչպես պետք է խնամել մաշկը։ Նախ, եթե ձմռանը մենք խնամում ենք եւ խորհուրդ էինք տալիս ունենալ այնպիսի քսուկներ, որոնք յուղային հիմքի վրա էին պատրաստված, որպեսզի չթողնենք ցրտը հարվեր եւ չթողնենք, որպեսզի ջուրը սառեր, այսպես ասած, մաշկի մեջ, ժողովրդական լեզվով եմ բացատրում, ամռանը հակառակը, մենք ունենք հզոր գոլոշացում եւ բնականաբար ջուրը գոլոշանալով մաշկի դուրս գալով ունենալու ենք չորություն։ Այդ պատճառով մենք ունենանք այնպիսի քսուկներ, ավելի շատ շիճուկներ, որոնք ունեն ջրային հիմք, ունեն հիալուրոնաթթվով հագեցվածություն, հեշտ ներծծվում են եւ բնականաբար որքան էլ գոլորշացումը իրականանա, այնուամենայնիվ նրանք խոնավ կպահեն մաշկը։ Բացի դրանից, որ մենք ունենք հզոր խոնավացնող միջոցառումներ, մասնավորապես մեզոթերապիաները հիալուրոնաթթվի հիմքի վրա, միկրոէլեմենտները, որոնցով մենք սնուցում ենք այն, մենք ունենք բիորևիտալիզացիաներ, որոնք պարտադիր պայման են, հենց գարունը հենց բացվում է, մենք բնականաբար գնում ենք բիորևիտալիզացիաների այդ կուրսային թերապիան, որի ժամանակ հագեցնում ենք մաշկը ջրով։ Այսինքն, եթե մենք անցկացնում ենք գարնանը բիորևիտալիզացիոն կուրս, արդյոք դա բավարար է ամռան ընթացքում մաշկը գեղեցիկ պահելու համար։ Գիտեք, առաջ մենք ունեինք նման մոտեցում, որ եթե մենք խոնավացրել ենք մաշկը, կուրսային թերապիան ստացել ենք, այդ նշանակում է, որ բավարար է։ Բայց այսօր ունենք արդեն, ուրեմն, հիմնովին ապացուցված եւ գիտական տեղեկություններ այն մասին, որ որքան էլ մենք խոնավացնում ենք մաշկը եւ որքան էլ նպաստում ենք, որպեսզի կոլագեն արտադրվի, այնուամենայնիվ այստեղ կխոնավացնենք, կարտադրենք ուլտրաֆիոլետ, ուլտրամանուշակագույն ճառագայթների ազդեցությամբ, այն կքայքայվի եւ կունենանք զրո էֆեկտ բնականաբար։ Այդ պատճառով կա գիտական տեղեկություններ եւ հիմնովի փաստեր այն մասին, որ մենք կոլագենի սինթեզը ապահովելու համար ունենք շատ լավ պրոցեդուրա, որը կոչվում է պլազմաթերապիա, որի մասին մենք բազում խոսել ենք եւ էսթետիկ վշկության մեջ այն խոսվում շատ հաճախ։ Այսինքն, սեփական արյան միջոցով տրոմբոցիտներով հագեցված սեփական, ուրեմն, պլազմայի տրոմբոցիտներով հագեցված պլազմայի ներարկումը, ենթամաշկային ներարկումները բերում են հստակ կոլագենի սինթեզին եւ բերում են մաշկի հագեցմանը։ Այն միկրոէլեմենտները, վիտամինները, որոնք կան այսօր երկրագնդի վրա եւ որոնք անհրաժեշտ են կյանքը շարունակելու համար, մենք ունենք մեր արյան մեջ պլազմայում։ Ստանալով արյունը եւ ցենտրիֆուգելով, բնականաբար ստանում ենք եւ ներարկելով այդ պլազման տրոմբոցիտների հետ միասին, ստանում ենք սնուցում, ստանում ենք խոնավացում, որովհետեւ պլազմայի 80%-ը ջուր է, եւ բնականաբար ստանում ենք վերականգնում տրոմբոցիտների ակտիվ աճման ֆակտորի ազդեցությամբ։ Այսինքն, մենք կունենանք կոլագենի սինթեզ, կխթանենք կոլագենի սինթեզը, եւ սխեման, որը որ տալիս ենք մեր սիրելի հաճախորդներին, այսպիսին է. ծով մեկնելուց 2-3 շաբաթ առաջ արվում է պլազմաթերապիա, բիորևիտալիզացիան արդեն արել ենք։ ծով մեկնելուց 2-3 շաբաթ արվում է 1 պրոցեդուրա պլազմաթերապիա, ծովից վերադառնալուց 1 շաբաթ հետո արվում է եւս 1 պրոցեդուրա պլազմաթերապիա։ Այդ դեպքում մենք արդեն հանգիստ կլինենք, որ չենք ունենա ուլտրամանուշակագույն ճառագայթների վնասակար ազդեցություն։ Մենք կպահպանենք այն կոլագենը, որը մենք սինթեզել էինք վաղուց բիորևիտալիզացիաների ազդեցությամբ։ Ահա սա է այն հասարակ, բայց այնուամենայնիվ կարևոր սխեման, որը պետք է կինը մաքսիմալ հետևի։ Մասնագետները շեշտում են, որ առանց արևապաշտպան քսուկների ամռանը ցանկալի չէ տանից դուրս գալ, ինչու։ Գիտեք, արևապաշտպան քսուկներ պետք է օգտագործել տարին 12 ամիս։ Ուղղակի ամռանը ավելի բարձր խտությամբ քսուկներ, որովհետև եթե մենք ձմռանը կարողանում ենք բավարարվել 30 SPF գումարած, ես հիմա կբացատրեմ, թե ինչ է նշանակում այդ թիվը նաև, ապա ամռանը մենք օգտագործում ենք 50 գումարած SPF, այսինքն դա արևապաշտպան քսուկներն են, որի տուփի վրա միշտ գրված է իր թիվը։
մենք ունենք 10, 15, 30, 50 եւ նույնիսկ այսօր կա 100։ Թիվը նշանակում է ժամային պահպանողականությունը։ Հաճախորդներ ունենք, որոնք ասում են, գիտեք, ես իմ տոնային քսուկի մեջ ունեմ SPF, որտեղ գրված է այնտեղ։ Ես առավոտյան քսում եմ եւ պահպանված եմ եւ գիտեմ, որ ես պաշտպանված եմ արևային ճառագայթներից։ 10-12 SPF-ը բավարարելու է ձեզ մինչեւ 1 ժամ։ 1 ժամից հետո այն բացարձակապես անարդյունք է եւ բնականաբար դուք պաշտպանված չեք։ Նույնիսկ 50 SPF-ը մինչեւ 3-4 ժամ է պաշտպանված եւ միշտ ասում եմ, գիտեք, եթե դուք դուրս եք գալու եւ հետո աշխատավայրից էլի դուրս գաք արևային ժամանակին 5-6 ժամից հետո, դուք պարտավոր եք նորից դարմացնել այդ քսուկը, որովհետեւ դուք այլևս պաշտպանված չեք լինի։ Արևապաշտպան քսուկները պաշտպանում են ուղղակի ուլտրամանուշակագույն ճառագայթներից, որովհետեւ լինում են, երբ հաճախորդներն ասում են, «Բշկուի ջան, ես քսուկը օգտագործում եմ, բայց օգուտ չի տալիս, պիգմենտներս չեն բացվում»։ Դա պիգմենտի բացացնող քսուկներ չեն, դրանք ուղղակի ուլտրամանուշակագույն ճառագայթներից պահպանող քսուկներ են։ Բացի արևապաշտպան քսուկներից, կան այլ մեթոդներ, որոնք օգնում են պաշտպանել մաշկը վնասներից։ Եթե մենք խոսում ենք արևային ուլտրամանուշակագույն ճառագայթների մասին, ապա բնականաբար որպես պաշտպանիչ արևապաշտպան քսուկներն են, որոնք մենք օգտագործում ենք արևի ճառագայթներից պաշտպանվելու համար։ Իսկ ինչ վերաբերում է ամռան շրջանում առհասարակ որպես չորացնող պրոֆիլակտիկա չորացման դեմ, պրոֆիլակտիկա արևայրուկների դեմ, պիգմենտների դեմ, բնականաբար ամռանը արվող պրոցեդուրաների շարքը մի փոքր այլ է եւ այստեղ ավելի ակցենտը դրվում է խոնավացնող եւ փափկեցնող պրոցեդուրաներին։ Եթե հաճախորդները արդեն ինյեկցիայի գնացող են, այսինքն եթե կինը իր անամնեզում անցյալում ունի ինյեկցիաներ եւ այն իրականացնում է մաշկի վրա նման պրոցեդուրաներ, ապա բազմիցս շեշտել ենք, դրանք մեզոթերապիաներն են, որոնք արվում են հատուկ հիալուրոնաթթվով հագեցված պրեպարատներով, միկրոէլեմենտներ, որոնք ամռանը բնականաբար էլի անհրաժեշտ են մաշկին, այսինքն դա խիստ անհատական է ընդդրվում։ Նշանակվում է պրոֆեսիոնալ խնամք, որը հատուկ պրոֆեսիոնալ խնամք է եւ անհատական է կոնկրետ այդ մաշկի համար է նախատեսված, բնականաբար ամռան այն ավելի 4 մաշկերի համար ավելի մեծ ակցենտ ենք դնում խոնավացնող պրեպարատներին, բիորևիտալիզացիաների մասին իհարկե մենք շեշտել ենք եւ եթե հաճախորդները ավելի փոքր տարիքային երիտասարդ աղջիկներ են, որոնք ինյեկցիոն միջամտություններ բնականաբար չեն արել, ապա ուղղակի դիմակների խնամքների միջոցով պետք է ավելի հաճախ իրականացվի մաշկի փափկեցումը եւ խոնավացումը, որպեսզի ուղղակի մաշկը չչորանա։ Այն կանայք, ովքեր կիրառում են ամենօրյա շպար, գիտեն, որ ամռանը այդ շպարը պետք է հասնել մինիմալի։ Ինչ միջոցներ կարելի է կիրառել ամռանը որպես այլ ընտրանք։ Առհասարակ շպար իրականացնել ամենօր չի կարելի, ոչ միայն ամռանը, այլև ձմռանը, բայց այնուամենայնիվ այն կանայք, ովքեր ամեն օր ունեն շպար, մասնավորապես դեմքին քսում է տոնային կրեմ, բնականաբար ամռանը պետք է խուսափեն այդ կրեմ քսուկներից, որովհետև նախ դա կոմֆորտ չէ, երբ մի փոքր քրտնարտադրություն այդ ամբողջ քսուկը ծորում է, եւ իհարկե փակում են ամբողջ ծակոտկենները, եւ ես շատ հաճախ տեսնում եմ տոնային քսուկներ, որոնք բավական կանին խիտ են, այդ ծածկող, այսպես մի փոքր կին ունենում է պրոբլեմատիկ մաշկ, արդեն դիմում է ծածկող քսուկներին, դրանք պրոֆեսիոնալ մեյքափի շպարի համար նախատեսված ուրեմն քսուկներ են փակող, որոնք բնականաբար կինը առավոտից երեկո չի կարող այդ քսուկներով ապրի։ Բայց շատ կանայք կան, ովքեր օգտագործում են, այդ պատճառով ավելի ձեռնպա պետք է մնալ եւ առհասարակ պետք է այն կանայք, ովքեր օգտագործում են ամենօրյա այդ տոնային քսուկները, պետք է ընտրեն էլի պրոֆեսիոնալ որպես խնամքի միջոցների շարք քիթ եւ այն պետք է լինի շատ ավելի նոսր կոնցենտրացիայով, որը լինի ոչ թե խիթ ծածկող, այլ ուղղակի տոնային եւ մաշկը կարողանա շնչի։ Շնորհակալ եմ Արգինե, թեման բավականին ակտուալ էր հատկապես գեղեցիկ սերը ներկայացուցիչների համար, մաղթում եմ մեզ բոլորիս բարձր տրամադրություն եւ իհարկե հիասքանչ մաշկ։ Շնորհակալություն Սիրով, ես էլ մաղթում եմ, որպեսզի բոլորը լինեն գեղեցիկ եւ առողջ եւ իհարկե ամռանը շատ կուշ եւ ճիշտ խնամեն իրենց մաշկը։ Աչքերը կնոջ հոգու հայելին են, սեր, հուզմունք, անհանգստություն, տխրություն, որքան էլ նա ցանկանա քողարկել դրանք, միևնույն է, աչքերը կմատնեն նրա հոգեվիճակը։ Հոգ տանենք այն մասին, որ այդ աչքերը խոսեն միայն դրական էմոցիաների լեզվով։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ առայժմ։